Հիմա հարային տարածքն ոչ մի իրավունք չեք կարա արգելեք իմ իրավունքները։ Թողեք ստեղ մի հատ։ Ստե երեխեք է ծնվում է, ոչ թե դուրս են գալու թուրքի շոր առնեն այդ բուտիկերից։ Դուք չաբավ լցեն իրանք քորերը։ Ստեք ինչ Հետո շնարցնու շարունակում ես։ Հա։ Գործ են մանգալի բան։ Դրագոնը չի թողում մտնի։ Մանգանի գործ։ Սարկի գայսողը մտի գլխի մյաթ։ Մեծ գործ սարկ։ Հա, մարի։ Նայլա, նայլա։ Մենք խախտում ենք մեծ մաշինական գորմերը։ Հա, մի րոպե։ Ոմա ոստի կարապետը դու գայ մաստեղ են դիմա։ Գլխերի աշխատա։ Դու գա։ Արի, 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 որ համար։ Ուտիկ մահ Իմ քաղաքում պետք է գստեմ բետոն լցնել սարերի արմատների վրա։ Ու քաղաքապետն էլ ասում է, կանաչ տարածքում չկա ոչ մի բան։ Էս ինչ կարաշ, հա, քյորեք։ Քյորեք մենք։